Թուրքիայի կառավարվող ուժերի կողմից կազմակերպված ցեղասպանության արդյունքում 1915-ից 1923 թվականներին զանգվածային տեղահանությանը ենթարկվել ու բնաջնջվել Օսմանյան կայսրության նահանգների, այդ թվում Արևմտյան Հայաստանի հայ բնակչությունը։ Պայմանականորեն ցեղասպանության օր համարվում է 1915-ի ապրիլի 24-ը, երբ Կոստանդնուպոլսում ձերբակալվեց 600 հայ ազգի մտավորական։ Թուրքերը որոշեցին ոչնչացնել մի ամբողջ ազգ, մի ամբողջ ժողովուրդ, չնայելով ոչ սեռին, ոչ հասակին։ 1.5 միլիոն մարձողվեց միայն այն պատճառով, որ հայ էր։ Ցեղասպանության պատճառով հարյուրավոր երեխաներ լույս աշխարհ չեկան։ Հարյուրավոր մարդիկ մեռան գաղթի ճանապարհին, հազարավոր մարդիկ թողեցին իրենց հայրենիքն ու գաղթեցին օտար երկրներ։ Մի ամբողջ ազգ անցավ Թուրքի սրով։ Այդ օրից անցել է արդեն 103 տարի։ Ցավը միշտ կա, բայց ոգին ու պահանջը արդեն փոխվել են։ Մեր գիտակցության մեջ էլ շատ բան է փոխվել։ Մենք վերջապես հասկացանք, որ անցյալով ապրելը ճիշտ չէ, իհարկե ճիշտ է հիշել անցյալը անընդհատ, անցյալից դասեր քաղել, բայց պետք է նայել առաջ, որպեսզի մենք մեր պատմության մեջ երբևիցե նման օրեր երբևիցե չապրենք, և սա մեզ ստիպում է, որ մենք անցյալից դասեր քաղելով անընդհատ նայենք առաջ, դեպի ավելի պայծառ ապագա։ Մեր գիտակցության մեջ կարծում եմ խորը մեր այդ արյան կոդի մեջ այլևս հավիտյան մնացել է մեր նկատմամբ գործած ոչրագործության այդ հիշողությունը, բայց ապագայի նկատմամբ, երբ որ մի քիչ վերացարկվենք, մենք արդեն տեսնում ենք, որ պիտի ոչ թե սկալ հավերժ, պիտի ոչ թե միշտ տխրել, այլ պիտի դասեր քաղել պատմությունից, տոկալ, պայքարել, առաջ գնալ, և կարծում եմ այդ ուղղությամբ մեր երկրի ջանքերը, ընդհանրապես համայն հայության ջանքերը աշխարհի աչքի առջև ու աշխարհին ապացուցելու ու ցուցանելու այն դարադասերը որոշակիորեն ստացվել են աշխարհի մոտ 40 երկիր, եթե չեմ սխալվում, ճանաչելը հայոց ցեղասպանությունը լոկալ մակարդակներում շատ ավելի երկրներ, մարզեր և այլ կազմակերպություններ կամ խորհրդարաններ են ճանաչել հայոց ցեղասպանությունը, բայց դրա հիմնական խորհուրդը կարծում եմ նրա մեջ է, որ դա մարդկության դեմ գործած ոճի է, և որպեսի հետագայում որևէ տեղ դա կրկնությունը չունենա, և հայը իր տիպով, հայը իր տեսակով ոչ միայն իր իրավունքների համար է պայքարել եղեռնի հետ կապված, այլ նաև ցուցանելու աշխարհին, որ նման երևույթներ այլևս գոյություն չունենան։ Ըստ իս 15 թվականից անցել է ոչ թե 100 կամ 103 տարի, այլ անցել են հազարամյակներ մեր հոգեբանության։ Դա լրի ուրիշ է, կրկնում եմ։ Նույն ապրիլյան պատերազմն ապացուցեց, որ մեր ազգը բանակ է։ 1915-18 թվականներին Շիրակի և Լոռու մարզերի սահմանին գտնվող Ջարդի ձորում են դաժանաբար սպանվել Ալեքսանդրապոլի ու Ղարակիլիսայի շրջանի բնակիչները։ Սամվել Խալաթյանի արմատները մուշ են տանում։ Մշեցինք, ինչպես ասում են, խալիս մշեցինք, իմ պապի հայրը համենայն դեպս ըստ իմ հոր վկայության խոսում էր մշո բարբարով, գաղթել ենք 1828 թվականին։ Մշո բարբարը Խալաթյանին անցել է արյան միջոցով։ Մի անգամ իմ ատամը ցավում էր, տարիներ առաջ, շատ էր ցավում, ես ակամա, ես մերիկ բարը չեմ օգտագործում, բայց ակամա ձերքս դրեցի այդիս, ասի, ախ մերիկ ջան, տղաս փոքր էր, ասա, պապա ինչ չես ասում մամա ջան, ես մտածեցի իրեն, ասի, կհասնես իմ տարիքին, դու էլ մերիկ կասես։ Աննեղ զոհերի հիշատակը հարգելու նպատակը լորեցիներին բերել էր Մայր Աստվածածին եկեղեցու նահատակած պուրակ։ Սրբոց նահատակած պուրակում հանդիսապետությամբ գուգարած թեմի առաջնորդի կատարվեց սուրբ նահատակների բարեխոսական կարգ, այնուհետև ծաղիկների խոնարում հուշաքարին։ Բարեխոսությամբ սուրբ Աստվածածին և աղաչանող ամենայն սրբոց կողմից և սրբոց նահատակածը, որ կատարեցան ընթացս հայոց ցեղասպանության 10 հավատո և 10 հայրենյաց, լուր մեզ դեր և ողորմյա, ներյակ, հավյա և թողս մեղս դեր, արժանավորյակ ու թյան պարավորելս չեզ ընդոր և ընցուրպ օգվույթ, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից ամեն
օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Եվ մի տա մյուս մեզ իմործություն, այլ փրկյանս մեզի չարեն, զի քոյ արքայություն և զորություն և լավ ամիտյանս ձեզ։ Հայոց ցեղասպանությունը ճանաչել են շատ պետություններ ու միջազգային կազմակերպություններ։ Պաշտոնապես առաջինն ընդունել է Ուրուգվայը դեռ 1965 թվականին։ Ցեղասպանության ճանաչման պահանջը բոլոր սերունդների պահանջն է։ Հիշողության կարևորությունն էլ այն մեծ գիտակցումը, որ կարևորագույն հարթակներից շարունակում է հնչել պահանջի ու հիշողության կոչը՝ դատապարտելով 20-րդ դարի մեծ ոճիրը։ Հիմա ավելի ոնյակ ես ոչ մի անգամ այսքան ակտիվություն չեմ տեսել նամանավանդ երիտասարդների շրջանում։ Այս վերջի մի քանի տարի նամանավանդ 100-ամյակից հետո շատ են երիտասարդները, նույն համացանցում էլ շատ ոգևորությունը, որ անպայման ընդունեն հայոց ցեղասպանությունը։ Աներես Ղարսից հա, Զոքաչը Զվանից։ Չկան ցավոք սրտի իրանք, 15-ին գաղթել են, Կարմիրի շրջան, Մարտունի գյուղում են ապրում, այդ գյուղը բոլորը գաղթականներ են, Արևմտյան Հայաստանից գաղթած, ծվարել են այդ գողթերի կանգյունում։ Մեր պայքարը երբեք չի փոխվել, մնացել է նույնը, մենք պետք է պայքարենք մեր հողերի համար, մեր անմեղ զոհերի համար, կարևորը մեր երկրին խաղաղությունը լինի և մեր զինվորները անսասան կաղնած լինեն մեր սահմաններին, պաշտպանեն մեզ, մենք էլ սենց գանք, մեր հարգանքի տուրքը մատուցենք։ Թող Աստծո շնորհը իջին մեր բոլոր ազգի վրա, թող չարը ցավիկը թող լինի բարի, հաճելի, կատարյալ Աստծո առաջ։ Ամեն։ Անետ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Հայ ժողովուրդի ասպար արյունը որդապել է, քրիստոնյայի հույսով և քրիստոնյայի լի հավատքով է որդապել է, հարության հույսը ունենալով։ Սրանից 100 տարի առաջ մեր կանայք, մեր աղջիկները նախընտրեցին քարավեժ լինել, քան թե անպատիվ դառնալ, թեև ընկան ժայռնի վար, բայց պատիվը միջև երկինք բարձրացրեցին։ Կանայք ժառանգորդները այս հերոսների, մենք էլ պարտավոր ենք իրենց արյունը, իրենց պահանջը միջև երկինք վերառաքել։ Այսպես է կոչվում հայի հուշարձանը, ծիծեռնակա բերդ։ Բերդ, որտեղ պարփակված են այս ծիծեռնակ դարձած հոգիները,
եւ տա Աստված, որ մի օր մեր պահանջով բերդից ազատություն տանք այս հոգիների։ Ուրեմն եկեք բոլորս միասին զորակցությունը Աստծո խնդրենք, ուժը խնդրենք, որպեսզի կարողանանք դառնալ պահանջող։ Օրդնյալ Տեր մեր, Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, Եղիցի կամ քո, որպես երկինս եմ էր գրիպ, ըսաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողունք մեր օձ պարտապանած, և մի տան իր մեզի փորձություն, այլ փրկիաս մեզի չարե, զիքոյ արքայություն, և զորություն, և փառք Հավիտյանս, ամեն։ Վանաձորի պետական համալսանի կենսաբանաքիմիական ֆակուլտետը հիմնադրվել է 1969 թվականին։ Մասնագիտության պահանջարկի և ուսանողների դիմելության թվիաճով ֆակուլտետի միակ կենսաբանության և քիմիայի ամբիոնը բաժանվում է երկու մասի, իր մեջ ներառելով 7 մասնագիտություն։ Այսօր ֆակուլտետի մասնագիտությունները սպասարկում են կենսաբանության, քիմիայի և ֆիզիկական դասարակության և արտակարգ իրավիճակների հիմնահարցերի ամբիոնները, որտեղ աշխատում են ակադեմիկոս, գիտությունների դոկտորներ, թեկնածուներ, դոցենտներ։ Ֆակուլտետն ունի համապատասխան լաբորատորիաներ, ուսումնական կաբինետներ, հրաձգարան, մարզահրապարակ, մարզական հանգրվան, որոնք ուսումնական գործընթացը դարձնում են առավել հետաքրքիր և արդյունավետ։ Աշխատանքային շաբաթը ֆակուլտետն սկսում է դասախոսական կազմի հանդիպում քննարկումով։ Վերջիններս նախ օրակարգ են բերում շաբաթվա անելիքները, ուսանողների հետ անցկացվող լաբորատոր աշխատանքներն ու գործնականները, որին էլ հաջորդում է հագեցած ուսումնական գործընթացը։ Ֆակուլտետն այսօր բակալավրի ծրագրով թողարկում է մասնագետներ երեք ուղություններով՝ կենսաբանություն, տեղագործական քիմիա, ֆիզիկական դասարակություն և սպորտային մարզումներ մասնագիտություններով։ Բացի դա, հեռակառուցվում դասավանդվում է ևս մեկ բնապահպանություն և բնօգտագործում մասնագիտությունը, իսկ մագիստրատուրայի կրթական ծրագրով՝ կենսաբանություն, քիմիա, տեղագործական քիմիա, բնապահպանություն և բնօգտագործում մասնագիտությունները։ Մենք ստացել ենք կրթության և գիտության նախարարության թույլտվությունը իրականացնելու մագիստրական կրթական ծրագիր արկա և հեռակա բաժիններում։ Անցյալ տարի 2007 թվականին մենք արդեն ունեցանք առաջին տեղագործ քիմիկները մագիստրոսական կրթական ծրագրով, այսօր սովորում են 10 ուսանողներ։ Առաջիկամ 2018 թվականի ընդունելության համար հայտարարություն կտրվի նաև բնապահպանություն բնօգտագործում մագիստրական կրթական ծրագիր իրականացնելու համար։ Շուրջ 50 տարվա գործունեության ընթացքում ֆակուլտետն ունեցել է հարյուրավոր շրջանավարտներ, որոնցից շատերը դարձել են քաղաքական գործիչներ, գիտնականներ, մանկավարժներ, աշխարհահռչակ մարզիկներ եւ այլն։ Ներկայումս եւս ֆակուլտետի ուսանողներից շատերն իրենց գիտական հոդվածները տպագրել են միջազգային պարբերականներում, դարձել աշխարհի չեմպիոններ, ինչպես նաեւ ուսանողներից մեկը հավակնում է հանրապետության լավագույն ուսանողի կոչմանը։ Այսօր լավագույն ուսանող հանրապետական մրցույթին մենք ներկայացրել ենք մեկ ուսանողի թեկնածություն՝ Անի Հովանիսյան, կենսաբանության մագիստրատուրայի երկրորդ կուրսի գերազանցիկ ուսանողուհի։ Կարծում եմ, որ մենք նորից հաղթանակ ենք ունենալու, արդյունքները դեռևս չեն ամփոփվել, բայց մեր սպասելիքները բավականին շատ են։ Ֆակուլտետի 3 ամբիոնների պրոֆեսորի դասախոսական անձնակազմում ընդգրկված է 59 դասախոս, որոնցից 19-ը գիտությունների թեկնածու են, 4-ը դոկտոր եւս 3 պրոֆեսոր է, իսկ 1-ը Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ։ Բացի դա, պրոֆեսորի դասախոսական կազմը համալրում են ֆակուլտետի լավագույն շրջանավարտները։
լաբորատորիաներում դասավանդվում են կատարվում ուսումնական բոլոր փորձերը, լաբորատոր բոլոր փորձերը, որոնք թույլ են տալիս ուսանողին զինելու գործնական կարողություններով եւ հմտություններով։ Բավականին հագեցված է թիվ 48 կենսաբանության լաբորատորիան, իդեպ մենք նպատակ ունենք առաջիկայում դա դարձնելու կենսաբանաէկոլոգիական հետազոտությունների կենտրոն, որը հնարավորություն կունենա շուկային առաջարկելու որոշ փորձեր, որոնց վերլուծություններն ու արդյունքները կարող են պիտանի լինել տարբեր կազմակերպություններին։ 21-րդ դարը համարվում է կենսաբանության դար, ուստի ֆակուլտետն ունի ժամանակակից սարքավորումներով համալրված լաբորատորիաներ, որոնք հնարավորություն են տալիս կատարել բակալավրի և մագիստրատուրայի ուսանողների ավարտական աշխատանքների և թեզերի հետ կապված փորձնական աշխատանքներ։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագիրը իրականացվում է իրավաբանների հայկական ասոցիացիայի հասարակական կազմակերպության կողմից համատեղությամբ գործընկեր 5 կառույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից։ Ծրագիրը ուղղված է քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կառուցումների զարգացմանը եւ նաեւ որպեսզի բարձրանա այդ ԿՀԿ-ների աշխատանքի արդյունավետությունը։ Մի շարք բաղադրիչներ ունի ծրագիրը, այսինքն հիմնականում կատարվում են մի շարք գործողությունների միջոցով, ուսուցումներ, դրամաշնորներ, ենթադրամաշնորներ են տրամադրվելու։ Ծրագրի բաղադրիչներից մեկն էլ համագործակցությունն է ԿՀԿ-ների եւ թիմերի հետ։ Հրավիրված հանդիպման նպատակն էլ համագործակցության ուղիների վերհանումն է։ Լոռու մարզպետ Տիգրան Բադոյանը ողջունեց նախաձեռնությունը, կարևորելով թափանցիկ համագործակցությունն ու աշխատանքը։ Ցանը եւ բոլոր այդ ծրագրերն ու միջոցառումները իրավական բյուրտում իրականացվող շատ տեղին են եւ պահանջված։ Ինչ վերաբերում է հերթական այս ծրագրին, կառուցողական երկխոսության հանձնարարություն չէ, ծրագրի անվանումը համոզված եմ, որ հերթական ծրագրերի շարքից է, որը ձեր միջոցով որպես գործընկերներ, ծրագրի մասնակիցներ ինքը ավելի արդյունավետ կընթանա։ Եվ այն բոլոր գործընկերները, որոնք մասնակից են այս ծրագրում, համոզված են, որ պետական կառավարման իդեպս Լոռու մարզպետանի հետ համագործակցության արդյունքում միմյանց արդյունավետություն են գրանցելու։ Հրավիրված հասարակական կազմակերպությունները հակիր ներկայացրեցին իրենց գործունեությունը, ինչ աշխատանքներ են տարել, ինչպես են դրանք կյանքի գործվելու ու նաև խոսեցին համագործակցության իրենց պատկերացումների մասին։ Ես ակնկալում եմ, որ ձեր կառավարները, որ ծրագիր են ուզում դարձնել, իրականություն դառնան։ Մենք էլ կգանք անպայման կողջունենք ու կուսումնասիրենք։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Լոռու մարզային կենտրոնական գրադարանում կայացավ Հայաստանի Հանրապետության գրողների միության Լոռու մարզային բաժանմունքի ղեկավար Մանվել Միկոյանի ստվերների ծանդին գրքի շնորհանդեսը։ Միջոցառման ներկային Միկոյանի գրչակիցները, գրականագետներ, արվեստագետներ, ընթերցողներ։ Նախ ներկայացվեց Մանվել Միկոյան գրողի գրական կենսագրությունը, ապա զեկուցողներն իրենց ելույթներում անդրադարձան նրա գրչին եւ ոճին, ուսումնասիրության ոլորտին ու թեմատիկային։ Բանաստեղծներ կան, որ կարդում ես ու չգիտես ով է, սա ով է գրել, սա ում գործն է, սա այսպես ով է, բայց Էլիբրով ստեղծագործող բանաստեղծներ կան, ես երեքի անուն եմ տվեցի արդեն, Արտեմ Հարությունյանը, Հովհանես Գրիգորյանը, հատկապես Մանվել Միկոյանը, որ նրանց գործերը չես կարող շփոթել իրար հետ, իսկ դա արդեն ոսում է նրանց ինքնատիպության, նրանց յուրօրինակության ուրույն լեզվամտաժողովություն և ուրույն ոչ ունենալու մասին։ Հաստատ Մանվել Միկոյանը մեր քաղաքացիական շնչի այն բոհեմներից է, որի ստեղծագործության մեջ ժամանակի և տարածության սոցիալական մեկնակետը լուծվում է յուդոյի բոլորովին չկրտնված, չտերորված արահետներով է Միկոյանը տանում իր բանաստեղծությունը։ Ստվերների ծանդին խորագրով բանաստեղծությունների ժողովածուն ընդգրկում է հեղինակի վերջին 3 տարիների քաղաքացիական բովանդակության բարձակ և չափածո ստեղծագործություններ, դրանցից մի քանիսը միջոցառման ընթացքում կարդաց հեղինակը։ Հանդիսականները հնարավորություն ունեցան նաև հարց ու պատասխանի ձևաչափով մտերմիկ միջավայրում շփվելու գրողի հետ։ Ստեղծեցի նաև այնպիսի կարծիքներ, որոնք շատ պարտավորեցնում են
մարտավորեցնում են ձգտեմ գրելու իմ լավագույն բանաստեղծությունը։ Հերմինե Յավրյան, Մերտադևոսյան, Մոլորակ։